Ողջույն հարգելի հեռուստատեսի դող, Շանթ հեռուստաընկերության եթերում քառուղիներ հոգեբանական զրույցների ծրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Մենք այսօր կշարունակենք երեքվա մեր սկսած նյութը, իսկ թեման պարզապես հիշեցնեմ ձեզ, ամուսինների կին տղամարդ ընդհանրապես փոխհարաբերություններում կողմերից մեկի գործած սխալի կամ վրիպակի գիտակցումը և ընդունումը։ Բարդ առաջին հայացքից թվացող իրավիճակ, բայց մեր կյանքում խիստ կարևոր և ընդհանուր առմամբ շահեկան։ Այսպիսով, երբ կողմերից մեկը, կինը կամ տղամարդը ընդունում է իր գործած սխալը կամ վրիպակը, տնային աշխատանքի, եթե այսպես կարող ենք ասել, և ներքին մենախոսության բավականին լուրջ ընթացք է անհրաժեշտ, որպեսզի կողմը հասկանա, գիտակցի, թե ինչ կատարվեց, ինչու և ինչպես։ Ընդհանուր առմամբ, այսօրինակ վերլուծություն, այսինքն ինչ կատարվեց, ինչու կատարվեց և ինչպես, կատարելու համար մարդ պետք է նախապատրաստված լինի իր ապրած կյանքում և իր գիտակցության մեջ ունենա սեփական անձի նկատմամբ նաև հարցական մոտեցում, սա ինչ է նշանակում։ Այսինքն, եթե մարդ իր ապրած կյանքում եկել է այն եզրակացության, եկել է այն հետևության, որ ինքն էլ կարող է սխալվել, ինքն էլ կարող է վրիպել, ապա գործած սխալը, գործած վրիպակը, դրա շուրջ մտածելը, եզրակացության գալը, նրա համար հեշտ, սովորական և հոգեպես, բացարձակապես դժվար չի։ Իսկ կան մարդիկ, որոնք բավականին կտրուկ, թե կանայք և թե տղամարդիկ, բավականին կտրուկ ձևով սեփական անձի մասին ունեն այն կարծիքը, որ իրենք անսխալական են, որ իրենք երբեք չեն վրիպում, և այդ դիմացինն է, որ սխալվում է, վրիպում է։ Եվ երբեմն այս մարդիկ ընտանիքում, ամուսնական փոխհարաբերություններում, ստեղծում են մի այնպիսի իրավիճակ, թե եթե դու այսպես չանեի, ես այսպես չէի անի, ես այսպես եմ անում, քանի որ դու այդպես ես արել։ Եվ ստացվում է սատանայի օղակ։ Եթե, ապա, եթե, ապա, հետո սկսում են խռովել, հետո սկսում են մեկը մյուսին մեղադրել և ձնագնդին մեծանում է։ Իսկ եթե կա համատեղ ապրելու խորը ցանկություն և հատկապես, եթե ամուսինների մեջ կա սեր, ընտանիքի գիտակցություն և կյանքը համատեղ ապրելու խորապես հասկացված ցանկություն, ապա անշուշտ թե սխալը, թե վրիպակը, և թե նաև նմանատիպ այլ բաներ, անճիշտ իրավիճակ ենթադրենք, շատ հեշտությամբ անձը կառանձնանա և ինքն իր մեջ կփորձի, ինչպես արդեն ասացի, ինչ-որ փոքր տնային աշխատանք անել ու կկողմնորոշվի և ոչ թե կգնա, եթե դու այսպես չանեիր, ես այսպես չէի անի, եթե ապա կործանարար ճանապարով։ Բոլոր հասուն մարդիկ, ովքեր ապրել են կյանք, ունենք են սա փորձ, ինձ հետ չեն կարող չհամաձայնվել, որ այս, եթե դու այսպես չանեիր, ապա ես այսպես չէի անի իրավիճակը, պարզապես կործանարար է։ Հոգեբանները վերլուծությունների մեջ իրենց ընտանեկան կոնֆլիկտների, ընտանեկան ստրեսների ունեն մի կարևորագույն բանալի, դա հետևյալն է։ Վրիպակը, բախումը, անհասկացված իրավիճակը ինքը իրենով սարսափելի չէ, այլ սարսափելին այն է, թե զույգերը ինչպիսի վերաբերմունք են ցույց տալիս այդ չհասկացված իրավիճակի։ Սարսափելին այն է, այսինքն սարսափելի ասելով մենք նկատի ունենք վտանգավոր ընտանեկան մթնոլորտի և զույգերի երկխոսության, այսինքն իրար հասկանալու տեսանկյունից։ Ուրեմն սարսափելին այն է, թե գործած սխալից հետո ինչպես է կողմը, կինը, իր պարագայում կամ տղամարդը իր վերաբերվում կատարվածին։ Իսկ սխալը չընդունող կինը
կամ իր սխալը չընդունող տղամարդը ծնում է մեծ լարվածություն։ Այսինքն ընտանեկան մթնոլորտը ակամա դառնում է թեժ, շիկացած, այո, ընտանեկան մթնոլորտը ոչ միայն զույգերի, որովհետև երբ ամուսինների մթնոլորտը շիկացած է, թեժ է եւ լարված, ընտանիքի մյուս անդամները, ինչպես վառարանի մեջ, ինչպես փռի մեջ, անկախ իրենցից գտնվում են թեժ, շիկացած եւ հոգեպես վտանգավոր իրավիճակում։ Սխալների ուղում եւ սխալի գիտակցում։ Հարգելի հեռուստադիտող, դուք անձամբ նույնպես թերևս հանդիպած կլինեք ձեր կյանքում, իհարկե մենք հիմնականում խոսում ենք ընտանեկան փոխհարաբերությունների մասին, բայց եւ ընտանիքում եւ դրսում դուք հանդիպած կլինեք մարդկանց, որոնք ուղղակիորեն գնում են իրենց ճանապարով առանց մեկ վարկյան անգամ մտածելու, թե արդյոք այդ վարկագիծը, այդ ճանապարը տանում է փոխմբռնման, տանում է երջանկության, տանում է ընտանեկան կամ մարդկային ընդհանրապես հասկացվածության։ Իհարկե, սխալի չընդունումը, սխալի չգիտակցումը ընդունելուց առաջ բոլորովին չի նպաստում հետագա հարաբերություններին։ Այսօր այսքանը, եկեք խորհենք, եկեք փորձենք այս զրույցների հետևանքում եւ արդյունքում նաեւ մտածել, թե ինչպես ենք ապրում։ Դե ինչ, ցտեսություն։ Ձեզ է ձեր դոկտոր Գագիկ Մելքոնյանը, քարուղիներ հոգեբանական զրույցների ծրագրով։ Պահպանեք ինքներդ ձեզ եւ բոլոր նրանց, ում դուք սիրում եք։